Ասա ձեզ լավ եք։ Բանը մի րոպե, թխվածքը բա։ Թխվածքը բա։ Էս էլ էս կոտրած է։ Էս կոտրած է։ Էս էլ ձեզ։ Լավ եղեք։ Բարի եղբայր, լավ եք։ Նա Էս էլ ձեզ։ Հա, իհարկե, եղբայր։ Էս էլ ունեք սրանից։ Էս էլ ձեզ։ Շնորհակալություն։ Լավ եղեք, լավ եք, ո՞նց է տրամադրություն ձեզ։ 100%։ Ուրախ եմ շատ, եղբայր։ Ուրախ եմ։ Հա, գնանք։ Գնանք։ Հերթով կսարքվի, հերթով, հերթով կսարքվի։ Տղեկ, բարև ձեզ։ Լավ եք։ Ձեզ բարևել են։ Չեմ տեսել ձեզ։ Էս քեզ, սպասի, ես կպցնեմ իմ ձեռով։ Մի հատ, Լեոնարդ, մի հատ թխվածք էլ տու, էլի։ Ահա, այս թխվածքից տեսել եք։ Մի վայրկյան կանգնեք, իր այդ նկարը։ Իհարկե։ Էս էլ, էս պահի, թխվածքը պահի։ Էս էլ քեզ, բայց կուրտկետ չէ, հաստա, եղբայր, ձեռդ բռնի, էլի, չի կպնելու։ Ահա։ Կարո՞ղ մի հատ էլ իր այդ։ Իհարկե, եղբայր։ Նվիրեցի ձեզ սրանից։ Սրանից տվեցի։ Նվիրել եք։ Հա։ Քանիսն ա ժամը։ Մարզպետ, ինչ ասում, պարոն մարզպետ, պիտի գնանք, թե հələ մնանք։ Դե պիտի Դե Ստեփանավան ունենք գնալու եւ Վանաձոր Սպիտակ։ Հիմա ժամը հատ ֆիքսենք, հասկանանք։ Սենց շենքերի թաղամաս չկար։ Խուդացյանն ասում արդեն վաղն ա, պետք ա շարժվենք։ Դե գնանք, լավ, ավտոբուսը թող մոտենա, գնանք։ Խուդացյան ասում եք արդեն ժամանակն ա, պարոն Խուդացյան։ Էն մայթ չմտանք։ Դե մի քիչ էլ նենց չկա։ Ժամանակն ա։ Ժամանակն ա, մի ժամ արդեն անցել։ Հա, լավ։ Չէ, բանա ցուցակից պիտի հանեք։ Հա։ Հա։ Վարչապետ, Պետրոսյանը նոր սուպերմարկետ է բացել, խորհուրդ նախագահ, կաֆե։ Լավ։ Բարև Փաշինյան, բարև ձեզ։ Բարև եղբայր։ Բայց կարելի է։ Հա, եղբայր։ Ես ֆերմեր մարդ եմ, գյուղատնտեսությունով եմ զբաղվում։ Ահա։ Հիմա հողային աճուրդներ ա, նոր անասնաշենք ենք ուզում կառուցել խելացի։ Ահա։ Հողերը որ վաճառում են, բանով են վաճառում, գնահատումով։ Հա, բա Գնահատումն էլ, հա, այնքան թանկ ա, որ Բա եղբայր, բա մենք էլ տեսնում ենք, որ համայնքների հողերը այնքան բանի ջրի գնով վաճառում են, հիմա մեխանիզմ ենք դրել, որ նորմալ գինը։ Հիմա մեխանիզմը որ դրել են, ուզում ենք խոսքի անասնաշենք 100 գլխու կառուցելու համար։ Էս կողմ արի, էլի։ Ահա։ Ես հիմա ունեմ 200 գլուխ անասուն ունեմ, հիմա պահում եմ։ Դե հողը աճուրդով, հա, պետք է աճուրդով գա։ Աճուրդով գնելուց վաճառում են, գնահատող ենք բերում։ Մի հեկտար հողի մի քառակուսու արժեքը 5000 դրամ են սահմանում։ Եթե 100 գլուխ անասուն ենք Եղբայր, ասում եմ, բա այդ դեպքում մենք նայեցինք ջրի գնով 100 դրամով, 90 դրամով, 50 դրամով համայնքի հողերը վաճառում են։ Մի հեկտար պետք է, որ 100 գլուխ անասուն պահելու համար խելացի Դե դրա համար ներդրումային ծրագիր որ ունենանք, ներդրումային ծրագրով մենք հիմա փոփոխություն ենք անում, որ ներդրումային ծրագրերի համար առանձին ուրիշ մեխանիզմ կստեղծենք։ 117 միլիոն նախատեսում ընդհանուր ֆերմի համար։ Պարզ է, ներդրումային ծրագիր կներկայացնեք, արդեն դա ուրիշ ռեժիմ կլինի, ես էլ ձեզ։ Շնորհակալություն։ Կներեք, բարև ձեզ։ Բարև եղբայր։ Քարտեզ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ, եղբայր։ Լավ եք, լավ ա տրամադրությունը ձեր։ Բարևել ենք ձեզ։ Ոչ։ Բախի չբարևենք։ Նա նվիրենք սրանից ձեզ, կարելի է իմ ձեռքով սենց փակցնեմ, եթե թույլ տաք։ Լավ եղեք։ Այստեղ բաներ ունեն, պարոն վարչապետ, դուք կայում մեր ասես միլիոնների ծրագրով։ Հա, հա, չգիտեի ես։ Մոտ 10 Մոռացել էի։ Մոռացել էի։ Այսինքն տենց բոլոր կողմերից Ահա։ դպրոցի շնորհիվ որ ասի, որ ասեցի։ Շատ լավ, շատ լավ։ Ահա, այսպեսին էր Տաշիրի մեր այցը։ Վայ, էս ով ա ուղիղ եթեր նայում։ Մալադեց։